սպառողությունը եւ մթնոլորտը հանդիպման ժամանակ չի կարող չարտահայտել այն նույնը, ինչ կա հասարակության մեջ, ինչ հրապարակվում ու փողոցում։ Բոլորը համաձայն են, որ չարիքը պետք է կասեցնել։ Իսկ դրա համար լավագույն վերակատարը բոլորը միանշանակ կարող են փաստել, որ հենց հավատքն է ու հայ առաքելական Սուրբ Եկեղեցին։ Գիտեք, ես սովորություն չունեմ փակ հանդիպումների մանրամասներ հանրայնացնելու, պարզապես հավաքված կուսակցությունները, հասարակական կազմակերպությունները շատ ավելի փոքր մարմին են, երևույթ են, քան այն համաժողովրդական աջակցությունը, որը վայելում է այս սրբազան շարժումը։ Պարոն Ամիջանյան, դուք շարժման առաջնորդին եք համարում հնարավոր հաջողության դեպքում, իրեն եք տեսնում, դուք նկատեմ քաղաքական ուժի հանրապետական։ Պատիվ ունեմ խմբակցությունը եւ հանրապետական կուսակցությունը առաջին իսկ օրերից հայտարարել է, որ այս սրբազան շարժման կողմից առաջադրված տեխնացում ժողովրդի կողմից իրապես առաջադրված տեխնացուի ընթացքի համար հանրապետականը եւ պատիվ ունեմը կանի ամեն ինչ, սկսած փողոցային պայքարից, ինչպես անում է եւ վերջացրած ազգային ժողովում ընթացակարգային խնդիրների լուծմամբ, ինչպես կանի։ Պարոն Ամիջանյան, Լուսավոր Հայաստանից էլ էին այստեղ եւ ասում էին, որ իրենք եւս աջակցում են սրբազան շարժմանը, բայց ունեն առարկություններ, որ օրինակ նախկինները չպետք է, հա, վերադառնան, նախկիների բարքերը չպետք է վերադառնան, ասում է, այդ առումով ունեն առարկություններ։ Տեսեք, հայլակ, իմ մոտ հիմա մեծ խնդիր է առաջանում, ես խոսում էի համերաշխությունից, բայց հիմա պետք է ասեմ, այն ինչին արժան է։ Իսկ Փաշինյանի անհատական օգտագործման նախկինները, Փաշինյանի նախկինները, թե Փաշինյանի նախկին կինն են եղել, թե Փաշինյանի նախկին Սիրուհին են եղել, խոսելու իրավունք ունեն, չգիտեմ խոսելու իրավունք ունեն թե չէ, բայց հաստատ իմ մեկնաբանության արժան չէ։ Իշխան Զաքարյանի հետ կապված ասացին երկրում չի, հիմա ինչպեսի գործընթացելու համար պատիվում եմ Դաշնքից պետք է նաև իր ծորակություն այդ համաձայնությունը։ Ես ներողություն եմ խնդրում, առաջինը Իշխան Զաքարյանը պատիվ ունեմ Դաշնքի հետ, այս բանին ոչ մի կապ չունի։ Երկրորդ, Իշխան Զաքարյանը պատիվ ունեմ Դաշնքի ցուցակում ոչ հանրապետականի կոտարով է ներկայացված եղել, բայց երևի թե ճիշտ չի, որ ես դա ասեմ, բայց շարժման ներկայացուցիչները բազմիցս խոսել են պարոն Զաքարյանի մոտեցումների եւ պատրաստակամության մասին, ես դրան որևէ բան ավելացնել չեմ կարող։ Պարոն Ամիջանյան, գործընթացները ինչի մասին այսօր խոսում է շարժումը, երկարատև ժամանակ են պահանջում, համենայն դեպս եւ իմպիչմենտը եւ գուցե սահմանադրական ինչ-ինչ հարցեր լուծելը, մենք այդ ժամանակն ունենք այսօր, եթե տեսնում ենք սահմանազատման եւ սահմանագծման գործընթացն օրինակ կիրանցում ավարտին է մոտեցել։ Գիտեք, ես սա բազմիցս եմ ասել, մենք ժամանակ չունենք 18 թվականի ապրիլի 25-ից սկսած, դա իմ անձնական կարծիքն է, ցավոք այն ժամանակ դա ոչ բոլորն էին հասկանում, հիմա կարծես բոլորը, բայց գիտեք, կարելի է հավերժ բողոքել խավարից, իսկ կարելի է ուղղակի մոմ վառել։ Ես ամեն դեպքում մոմ վառելու կողմնակիցն եմ։ Հարցը, պարոն Ամիջանյան, հիմա այսօրվա հանդիպմանը, Բագրատ Սրբազանը ինչ հստակ ասում է, այսինքն այնքանով որքանով կարող եք հանրայնացնել, ինչ է ակնկալում քաղաքական ուժը։ Ես արդեն իսկ ասել եմ, որ փակ հանդիպումների մանրամասներ չեմ հանրայնացնում, բայց առկա է, ես շատ քիչ կամ երևի երբեք չեմ տեսել այնպիսի կոնսենսուսային դրսևորումներ, ինչքան տեսել եմ այսօրվա հանդիպմանը, մեծ, շատ մեծ վերաբերումներ ունենալով հանդիպման շատ ու շատ մասնակիցների անձերի եւ կարգական միավորների նկատմամբ, բայց համերաշխությունը ակնհայտ է։ Շնորհակալ եմ։